Երբ լուսաբացն է լրտեսում ապակիները մեր խավար, ու կիսամութն է խուզարկում անկյունները մեր տների, դու երևի արթնանում ես արևի հետ։ Մեկն է մեկնում արձակուրդի, հավաքարար քամու ձեռքով ավելվում է գիշերային երազների կտոր տանքը, ժամանում է օրը իբրև վերաքննիչ։ Տարագրված տագնապներն են վերադառնում ու ծեծում են արդարության փակ դռները։ Իսկ դու ձեր փակ դռան ետև ինչ իմանամ, ինչ ես անում։ Դու երևի նախ և առաջ լվացվում ես, որ թարմանավողջ աշխարհը։ Հետո մազերդ ես արդարում, հավանաբար, որ շփումից քո մազերի և քո սանրի առաջանա էլեկտրական հոսանք մի մեղմ, և դրանից բոլոր մարդիկ զգան սարսուռ ու հաճելի փշաքաղվեն ամբողջ մաշկով։ Հետո գուցե սուրճ ես խմում, քո աչքերի գույն ունեցող ու նույնքան էլ այրող տաք սուրճ, որ աշխարհի երակներով անվերջ շրջի հոտը սրճի։ Հետո արդեն փոխում ես դու զգեստը քո ու դուրս ելնում, որ երբ անցնի ամբողջ մի դար, դարավերջին ինձ հանդիպես տաքսիների անգրվանում, և աչքերիդ անմեղ, անմեղ մեղմեղանքով ուշանալուդ համար շիկնած չկմեղանաս, շշնջալով չնեղանաս, չեմ նեղանում։ Քշիր վարորդ, ուր չգիտեմ, քշիր վարորդ, արեգակը շնիկի պես թե բալիկի տնից ելել և ինչ-որ տեղ մոլորվել է, գնանք գտնենք ու ետ բերենք, քշիր վարորդ։ Մեզանից մեկը անշուշտ այստեղ չէ, մեզանից մեկը կամ ես, կամ թե դու։ Թե դու չես այստեղ, ապա ինչպես է, որ ինձ հետ ես միշտ, իմ սենյակի մեջ, իմ մատների տակ, իմ լեզվի վրա։ Թե ես չեմ այստեղ, ապա ինչպես է, որ ես հետը չեմ, քո սենյակի մեջ, քո մատների տակ, քո լեզվի վրա։ Ճիշտն այն է գուցե, որ մենք երկուսս էլ այստեղ չենք լինում։ Ինքս այնտեղ եմ, որտեղ որ դու ես, իսկ դու այնտեղ ես, որտեղ որ ես եմ։ Այսպես գալիս ենք մենք դեպի իրար, դու ինձ մոտ, ես քեզ, և չենք հանդիպում այս քանի տարին։